Թվում է մարդը ներող է, բարի, թվում է մարդը կտրիճ է, արի, բայց հենց որ մահն է նրան հյուր գալիս, ահ ու դողով է նա ողբում, լալիս, զգում է իրեն թշվառ ու անճար, քանզի էլ չկա փրկության մի ճար։ Մարդը անզոր է արդեն գործելու, մահվան երախը ձեռքով գոցելու։ Նա ակամայից անցյալն է հիշում, վատ արարքներն են իր սիրտը մաշում, ատում է ներկած տողերն անհամար, ատում է դիզած փողերն անհամար, ատում է նույնիսկ խրախճանքները, որ իզուր էին զվարճանքները, որ մի ծաղիկ էր, ծլեց ու անցավ, մի դալար ճյուղ էր, արդեն չորացավ։